հարաբերություններ հաստատելու այդ գործընթացում, հա, ինչ իրավիճակում է հայտնվելու, արդյոք սա լավագույն ժամանակներ գնալ նման քայլի։ Գիտեք, նման քայլի ընդհանրապես հարաբերությունների հաստատման համար գնում են, երբ դու իրահավասար ձևով գնում ես, ստում ես բանակցային սեղանի շուրջ, ինչ այդպեսի մենք գործ ունեցել ենք, որ աշխարհի մեծամեծերը կանգնած էին, դու հաղթանակած պետություն էիր եւ գնացել էր նրանց այդ բանակցելու առանց նախապայմանների հարաբերություններ, այո, այո, դրա մասին։ Բայց երբ դու պարտված ես, երբ քեզ պարտադրում են այդ ամեն ինչը, երբ դու դա ներկայացնում ես քո կողմից խաղաղության ձգտում, հա, ծիծաղելի է, խաղաղության ուժերը կարող են խոսել խաղաղությունից, հաղթածները կարող են խոսել խաղաղությունից, վերջը ակնհայտ է, որ պատերազմից փախչողը խաղաղություն չի գտնում, չի եղել մոլորակում միած մեր ժողովուրդ, որ պատերազմից փախչի ու խաղաղություն գտնի, պատերազմը քո հետևից գալի է, դու ուր փախչես գալու է, այնպես որ ինչքան էլ դու խաղաղություն ես խոսում, քո սամանին միլիմետր միլիմետր առաջ են գալիս, քեզն սեմացնելով քո պետությանը եւ քո ազգին, եւ վերջո արդեն միջազգային հանրության մոտ մենք այլևս գործոն չենք։ Այդ իսկ պատճառով, եւ պարտվածին կապիտուլանտին տանում են խաղաղություն կնքելու, դա եւս մեկ հնարավոր կապիտուլացիոն ակտի ստորագրում է, ոչ ավել, ոչ պակաս։ Խուսափելու դրանից խուսափելու շանսը հետեւյալն է։ Ինքը պետք է, ես խոսում եմ ֆանտազիայից, ինքը պետք է հրաժարական տալ, բայց հունվարին եւ մեկնարկելու այդ հանդիպումները կհասնեն, մենք գործընթաց։ Ասում է հնարավոր ճանապարհներ, ես հնարավոր ճանապարհներից մենք, մենք ժամանակ կարող ենք շահել, այդ առումով մենք կարող ենք ժամանակ շահել, դա է, մենք եթե հիշում եք կապիտուլացիան ստրագրումից հետո ամեն օր ասում ենք, ամեն մի վարկյան, որ իրենք մնում են իշխանության, նոր կորուստներ են, ցավոք սրտի ճիշտ ենք, գիտեինք ինչի մասին է խոսքը, հիմա էլ ենք ասում, շատ բան են կորցրել կապիտուլացիոն ակտից հետո, շատ բան ենք մենք կորցրել, բայց հիմա էլ այդքան կորուստներից հետո էլի ամեն մի վարկյանը նրանց իշխանության մնալու եւս նոր կորուստները, հանձնես այն դուք ինչ ասում եք։ Պարոն Նիկոլան, Արցախի կարգավիճակի վերաբերյալ իշխանության գործադրած ջանքերը ինչպես է գնահատում, եւ ծեր